Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության ենթակայության ներքո գործող Սուսերամարտի մանկապատանեկան մարզադպրոցի սաները հաջողությամբ պաշտպանեցին քաղաքի պատիվը Երևանում անցկացված Մոսկվայի տան 15-ամյակին նվիրված հանրապետական մրցաշարին։ Արդյունքները ներկայացնում է մարզադպրոցի ուսմասվար Միհրան Ղազարյանը։ Մենք անցկացրեցինք Մոսկվայի տան կողմից կազմակերպած մրցաշարը, որը կազմակերպել էր մեր օլիմպիական չեմպիոնուհի Յանա Եգորյանը, մասնակցություն ունեցանք 11 հոգով, ունեցանք 5 մեդալ, մեր աղջիկների հավաքականը գրավեց առաջինից 4-րդ տեղերը։ Հիմա ընտանում է նախապատրաստական մեր մարզումները, պատրաստում ենք մեծահասակների առաջնությանը, որից հետո ունենք միջազգային մրցաշար, 6 երկրներ ունենք հրավիրված և մեր գլխավոր մրցաշարը մեր դպրոցի համար Պադանեների Հայաստանի առաջնությունն է, որտեղից ունենք մեծ սպասելիքներ։ Չկա Սուսեր զենքաձևում մեր աղջիկներն իսկապես փոքրիկ մարզական սխրանք գործեցին։ Հաղթող ճանաչվեց Սոֆի Սահակյանը, արծաթե պարգևի արժանացավ Անգելինա Արաքելյանը, իսկ պատվարտակի երրորդ աստիճանին կանգնեցին Սոֆի Բկրճյանն ու Միլենա Պետրոսյանը։ Խոցա Սուսեր զենքաձևում բրոնզե մեդալ ստացավ նաև Արտյոմ Խալաթյանը։ Աշուն իսկապես թեժ է լինելու, քազի մարզօջախի սաները պատրաստվելու են ևս 3 կարևոր ստուգատեսների։ Ունենք սպասելիքներ մեր աղջիկների հավաքականից, որոնք այս պահին Հայաստանում ավագույններն են, առաջի 4 տեղը մեր դպրոցի սաներն են զբաղեցնում։ Նաև ունենք սպասելիքներ տղաների Չկա Սուսեր զենքաձևում, Նարեկից Հովանիսյան, Սերգեյից և Խաչատուր եղբայրներից, և մեր Խոցա Սուսեր զենքաձևում Արտյոմ Խալաթյանից։ Առաջիկայում կայանալիք Հայաստանի կանանց առաջնությանը մեծ ձգտումով է նախապատրաստվում շնորհալի Սուսերամարտիկ 15-ամյա Ասիա Մնոյանը։ Նա լավ է պատկերացնում այն փաստը, որ մրցելու է անհամեմատ փորձառու մարզուհիների դեմ Չկա Սուսեր զենքաձևում։ Ես չեմ մասնակցել Մոսկվայի մրցմանը, որովհետև պատրաստվում եմ Հայաստանի առաջնությանը, ամեն ինչ անելու եմ, որ գրավեմ առաջի տեղ։ Նույնպես իրավիճակում է հայտնվել 15-ամյա Սերգեյ Սեթոյանը։ Նրա համար էլ շատ բարդ է լինելու Հայաստանի մեծահասակների առաջնությունում, սակայն շատ կարևոր է նման պաշտոնական մրցաշարերում փորձի կուտակումը, թեև Սերգեյը մեկնելու է Երևան մրցանակային տեղերի համար պայքար մղելու նպատակով։ Այս տարի ոչ մի մրցան չի մասնակցել, գլխավոր նպատակը Հայաստանի մեծահասակներն են, թեև գիտեմ, որ մրցակիցները շատ ուժեղ են, կփորձեմ հաղթանակով հետ վերադառնալ։ Ոչ ավելորդ է հիշատակելը, որ մայրաքաղաքում կայանալիք միջազգային մրցաշարին մասնակցելու հայտ են ներկայացրել նաև Ռուսաստանի Դաշնության, Վրաստանի, Ուզբեկստանի, Իրանի, Կատարի և Գերմանիայի պատվիրակները։ Հետաքրքիր կլիներ գյումրեցի Սուսերամարտիկներին տեսնել նման միջավայրում։ Սամվել Աղանյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր